Հարգելիներս, ես նորից խնդրում եմ եւ ներկայացնում եմ իրավիճակը։ Պատերազմը սաստիկ է, պատերազմը դաժան է, մարտական գործողությունները շատ խիտ, հագեցած, ուրեմն ուժերի եւ միջոցների տեսանկյունից շատ արագ, դինամիկ մարտական գործողություններ են ընթանում։ Խնդրում եմ հետևեք պաշտոնական տեղեկատվությանը։ Մեր հաջողությունները մենք ներկայացնում ենք, մեր ուրեմն դժվարությունները մենք ներկայացնում ենք։ Ոչ հաջողություններից պետք է, չգիտեմ, ծայրահեղ ոգևորությամբ ապրել, պատկերացնելով, որ ամեն ինչ շատ հեշտ է, հաղթանակը շատ մոտ է, Ադրբեջանի զինվորները արդեն ջախջախված են, եւ ոչ էլ դժվարությունների ժամանակ պետք է մտածել, որ մեր վիճակը անելանելի եւ անհույս է։ Խնդրում եմ ծայրահեղությունների մեջ չընկնել։ Մեր զինված ուժերը, մեր սպառազինությունը, մեր զորքը հստակ տիրապետում է իրավիճակին։ Մարտունակ է, բարոյական ոգին շատ բարձր է, ես օրվա ընթացքում բազմիցս զանգեր, նամակներ եմ ստանում առաջնակցից, տղաներից, սպաներից, զինվորներից, ովքեր ուրեմն բարեբախտաբար շատ ժամանակ չունեն հետևելու լրատվադաշտին, համացանցին եւ հաճախ ծիծաղում են, թե ձեր մոտ այդ ինչ է կատարվում, մենք էստեղ լրիվ մարտունակ, բարձր մարտական ոգով մեր խնդիրներն են կատարում, հաճախ տեսնում ենք, թե ինչ ծայրահեղ քննարկումներ են ձեր մոտ կատարվում։ Հաղթելու ենք վստահաբար։